Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, խոսքս ուղղում եմ Նիկոլ Փաշինյանին։ Մոտավորապես մի երևի երկու շաբաթ առաջ Հակոբը Կարապետյան, որը լրագրող է, ժամանակին եղել է Երևանի քաղաքապետի մամլո խոսնակը, իմ ժամանակ մենք միասին ենք աշխատել, իմանալով ուրեմն տրանսպորտում հասարակական կարգի պահպանության այդ վարչության ժողովրդի սխալ գործունեության մասին, այն է քաղաքացին վճարել է, որ պատկերացնեք ինչի մասն է խոսքը։ Քաղաքացին նորմալ վճարել է տոմսի համար, մտել են, ասել են, ստուգել են, ասել են դուք չեք վճարել, քաղաքացին ասել է, բայց ախր վճարել եմ, ասել են չէ, դուք չեք վճարել, տուգանել են, հետո քաղաքացին գնացել է բանկից հանել է թղթերը, բերել է, ապացուցել է, որ վճարել է։ Այսինքն սա էլ մի պատմություն է, որ առանձին կանդրադառնանք, այսինքն մարդը վճարում է, բայց իրեն մտնում են, ստուգում են, ասում են չես վճարել։ Մի խոսքով, այդ դեպքը բացահայտվում է, բավականին մեծ աղմուկ է բարձրանում եւ Հակոբը անդրադառնալով դրան քննադատում է, հա, տվյալ պաշտոնյաներին, ովքեր այդպիսի վարք են, այդպիսի վարքով տուգանել են եւ սխալ ձևով տուգանել են քաղաքացուն, նորմալ ձևով քննադատում է եւ գոնե այդ քննադատությունը ընդունեն գիտություն, ասեն վայ կներեք, մյուս անգամ չի կրկնվի, ուրեմն հասարակական կարգի Երևան քաղաքի պահպանության վարչության պետը, անշուշտ ժամանակավոր պաշտոնակատարը, պատասխանում է շատ կոպիտ ձևով իրեն, գոնե ասի կներեք եւ այլն, պատասխան է տալիս եւ պատասխանից հետո հերիք չի, անձնական նամակներով հայհոյանքներ է գրում Հակոբին Կարապետյան, պատկերացնում եք, եւ սպառնալիքներ, շատ կոնկրետ սպառնալիքներ, որ այնպես ենք գլուխդ ջարդել ու այնպես ենք քեզ ծեծել, որ ինքդ քեզ չճանաչես։ Ուրեմն դրանից հետո մենք դե իմանում ենք դրա մասին, բայց մտքներովս չի անցնում, որ այդ սպառնալիքները կարող է մի օր ի կատար ածվի, մտածում ենք ինչ-որ էմոցիայի տակ գրել է, հայհոյանքներ եւ այլն, չնայած սա առանձին անդրադառնալու թեմա է, թե ինչպես կարող է Երևան քաղաքի հասարակական պահպանության ծառայության պետը այն ինչ որ ինքը պետք է անի, պետք է հասարակական կարգը պահպանի, ինքը հակառակը, ինքը հայհոյում է քաղաքացուն, որը իրեն քննադատել է եւ տեղին է քննադատել, եւ ինքը սպառնալիքներ է հնչեցնում, գրում է բառացի։ Անցնում է որոշ ժամանակ եւ Հակոբին Կարապետյան, երբ որ երեկոյան դուրս է գալիս իր աշխատավայրից, հենց գործի տեսնում են, որ միայնակ է, մենակ է լինում այդ օրը, մի քանի օր դուրս է գալիս, մի քանի հոգով են լինում, այդ օրը դուրս է գալիս, ինքը որ միայնակ է լինում, գալիս է դիմակավորված մի անձ, հարձակվում է եւ սկսում է ծեծի ենթարկել։ Շատ ուժեղ հարվածներ է հասցնում, խփում է, գցում է գետնին, գլուխը կպնում է գետնին, արյունահոսում է, մի խոսքով մի խայտառակ պատմություն, բախտի բերմամբ ինչ որ լետալ, այսինքն շատ լուրջ բաներ չի եղել, որտեղ այդ գլուխը կպնելուց կարող էր նաև Աստված ոչ այն ինչ որ մահացու դեպքեր լինել։ Հետո Հակոբը մի ձև ձայն է տալիս, գոռում է եւ այլն, մարդիկ են այն կողմից գալիս, սա փախնում է։ Բնականաբար արդեն Կարապետյան Հակոբը դիմել է ոստիկանությանը, ոստիկանությունը իր աշխատանքը կատարում է, բայց ժողովուրդ ջան, էս ինչին ենք հասել։ Այն որ ՔՊ-ի պատգամավորները ամբողջ օրը իրենց ճղում են ազգային ժողովում այս այսօրվա անդիմությանը ասելով, այ դուք որ ձեր ժամանակ գիշերներով պատեզներում բռնում ծեծում էին, հիմա հո տենց չի։ Տենում եք որ տենց հա։ Տենում եք որ դուք ՀՀԿ-ից ոչ մի բանով չեք տարբերում։ Տենում եք որ դուք նույն բարքերն եք անում։ Ինչի մասն է խոսքը, ժողովուրդ։ Սա ինչ վիճակ է։ Ուրեմն, պարոն Փաշինյան, ես պահանջում եմ, որպեսզի այս դեպքը հստակ մինչև վերջ բացահայտվի, մեղավորները համ պատժվեն օրենքի խստությամբ, համ ազատվեն աշխատանքից, ով կապ ունի եւ կապ չունի այս ամեն ինչի հետ։ Եվ սա գիտեք ինչ կա, արդեն բոլոր չափերը անցնում է։ Սա արդեն բոլոր չափերը անցնում է։ Այն ամեն ինչը, ինչի համար եղավ 18 թվին այդ հեղափոխությունը կամ իշխանափոխությունը, չգիտեմ, այդ արդեն պատմություն է ցույց կտա։ Այնուամենայնիվ, այդ ամեն ինչը, ինչի համար ժողովուրդը դուրս էր եկել փողոցներ եւ պայքարում է, հիմա նույն բանը անում եք դուք։